Ողջույն ձեզ, սիրելի հավատացյալներ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս հետևյալ խոսքերով է դիմում իր շուրջը հավաքվածներին. Բայց երանի ձեր աչքերին, որ տեսնում են, և ձեր ականջներին, որ լսում են, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ բազմաթիվ մարգարեներ ու արդարներ ցանկացան տեսնել այն, ինչ դուք տեսնում եք, բայց չտեսան, և լսել այն, ինչ դուք լսում եք, բայց չլսեցին։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս իր առաքյալներին համեմատում է մարգարեների և շատ իմաստունների հետ, որոնք հին կտակարանյան ժամանակահատվածում փափագում էին, որ տեսնեն Տեր Հիսուս Քրիստոսին, որ տեսնեն Քրիստոսին, Աստծու որդուն, և դրա համար երանության են արժանանում առաքյալները։ Բայց մենք, սիրելի հավատացյալներ, ավելի երանության արժանի ենք, որովհետև եթե այն ժամանակ առաքյալները մի փոքրիկ հեռանալով տիրոջ չէին կարող տեսնել, տիրոջ հետ չէին կարող զրուցել, մենք այսօր ամեն վարքյան կարող ենք տիրոջ հետ զրուցել։ Առաջին հերթին ավետարանով, ամեն վարքյան կարող ենք ավետարանը բացել և թույլ տալ, որպեսի մեր Տեր Հիսուս Քրիստոս մեզ հետ խոսի։ Ամեն տեղ, ամեն երկիր, ամեն վարքյան կարող ենք Սուրբ Գիրք ավետարանը մեզ հետ ունենալ։ Եվ երկրորդ, եթե այն ժամանակ առաքյալները կարող էին մի պահ բաց թողնել տիրոջը, մի պահ հեռանալ տիրոջից, մենք այսօր ամեն կիրակի տոն օրերին, պատարակների ժամանակ կարող ենք տիրոջ մարմինը ճաշակել։ Ուրեմն այսօր մենք պետք է գնահատենք մեր օրը, մեր երանելի վիճակը, որովհետև Տերը ամեն օր, ամեն վարքյան մեզ հետ է, Սուրբ գրքով և Սուրբ հաղորդությամբ։ Ուրեմն գնահատենք այդ երանելի վիճակը և երանելի դարձնենք նաև մեր դիմացինին։